այս տարվա 10 ամիսներին ապստոնական վիճակագրությունը ցույց է տալիս, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ ճանապարհատранսպորտային պատահարների թիվն ավելացել է, աճել է նաև զոհերի ու վիրավորների թիվը։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ այս տարվա հունվար-հոկտեմբեր ամիսներին մեր հանրապետությունում արձանագրվել է 3823 ճանապարհատранսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 306, վիրավորվել 5598 մարդ միջդեռ նախորդ տարվա նույն ժամանակահատվածում Հայաստանում արձանագրված ճանապարհատранսպորտային պատահարների քանակը կազմել է 3191 զոհերի թիվը 257 իսկ վիրավորվել են 4651: Պաստոնապես այս տարվա 10 ամիսներին ճանապարհատранսպորտային պատահարների թիվն աճել է 19.8%-ով: Փոխարենը ճանապարհատранսպորտային պատահարների քանակն այս տարվա հոկտեմբերին պակասել է սեպտեմբերամսվա համեմատ: 2021 թվականի հոկտեմբերին մեր հանրապետությունում արձանագրվել է 380 օրջը դա թը որի հետևանքով զոհվել է 33 վիրավորվել 519 մարտ իսկ ահա սեպտեմբեր ամսին ճանապարհատրանսպորտային պատահարների քանակը կազմել է 394 որի հետևանքով զոհվել է 27 վիրավորվել 578 մարտ սրա պատճառը ըստ մասնագետների մի շրջանակի ավտոպարկին լայնումն է վերջին տարիներին հայաստանում զգալի ավելացել է ավտոմեքենաների քանակը ինչն արդեն իսկ լուրջ պատճառ է ճանապարհատրանսպորտային պատահարների քանակական ավելացման մյուս կողմից ունեցող վթարներից գալի մասը վարորդների ոչ պրոֆեսիոնալ վարման հետևանքն է, քանի որ նրանցից շատերը ողբալ զբ են տիրապետում երթևեկության տարական կանոններին։